Հանկարծամահ եղավ Պարքև Մելիքսեթի Պողոսյանը, ծնված 1972 թվականին Նինոց Մինդայի շրջանի Դիլիվ գյուղում, գործարարի ընտանիքում, ավարտել է Երևանի բժշկական ինստիտուտում, աշխատել է Երևանում, այնուհետև ապրել և աշխատել է Մոսկվա քաղաքում։ Հուղարկավորությունը տեղի կունենա ապրիլի 16-ին ժամը 13-ին Դիլիվ գյուղում։ Դիլիվ գյուղի ողջասարակությունը և Ռուսաստանից հարազատները խորովիշտ են ապրում իրենց սիրելի Պարքևի անժամանակ մահվան կապակցությամբ և ցավակցում են նրա ընտանիքին։